Բիզնեսի հիմնական նպատակը ոչ միայն գումարը պետք է լինի մեզ համար, այլ նաև անձնական աճ ապահովելը, ինքնակրթվելը, մեր սիրելի զբաղմունքով զբաղվելը։ Եթերում Բիզնեսն է, ողջույն, անհամբեր եք սպասում մեր նոր թողարկմանը։ Հեքիաթֆիլմ բլոգը ձեզ համար շարունակում է ստեղծել բիզնես գիտելիքներով զինվելու հնարավորություն։ Ձեզ մնում է միայն չհեռանալ էկրաններից և ծանոթանալ մեր այսօրվա առանձնահատուկ հյուրի հետ։Մենք գտնվում ենք Երաս հեքիաթային այգում։ Այստեղ գործում են ատրակցիոններ, կարուսելներ, նավարկություն, սրճարաններ, հրաձգարան, արագ սննդի կետեր, խաղահրապարակներ, լաբիրինթ և Հայաստանի ամենամեծ բատուտը։ Մի խոսքով, Երաս այգին հանգիստ կազմակերպելու լավագույն վայրն է։ Սիրելի հեռուստադիտողներ, ամեն օր չի ստեղծվում բիզնես դպրոց և առավելի ևս երեխաների համար։ Մեր այսօրվա հաղորդման հյուրն է մի մարդ, ով Հայաստանի Հանրապետությունում ստեղծել է բիզնես դպրոց երեխաների համար։ Եվ այսպես, մեր հաղորդման հյուրն է Kidpreneur School-ի հիմնադիր Լիլիթ Վաթոյանը։ Ողջույն, հարգելի Լիլիթ, շնորհակալություն մեր հաղորդմանը հյուրընկալվելու համար։ Ողջույն Դավիթ, ես նույնպես շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել ես քո հաղորդմանը։ Ինչը պատճառ հանդիսացավ, որ որոշեցիք հիմնել բիզնես դպրոց երեխաների համար։ Երբ է այն ստեղծվել և ինչ նպատակ ունի։ Երեխաները որ տարիքից կարող են հաճախել Kidpreneurs բիզնես դպրոց։ Ինչը պատճառ հանդիսացավ բիզնես դպրոց ստեղծելու համար։ Նախ եւ առաջ ասեմ, որ երբ ես քո տարիքին էի, շատ ու շատ զանազան տարբեր մտահղացումներ ունեի, որոնք ցանկանում էի կատարածել։ Բայց քանի որ ես երեխա էի եւ չգիտեի ինչպես կարող եմ դա իրականացնել, ինձ անընդհատ հետաքրքրում էր, որ ես անընդհատ տարբեր մարդկանց հարցնում էի. ինչպես կարող եմ իմ բիզնես մտահղացումը իրականացնել, ինչպես կարող եմ օրինակ այսինչ բանին հասնել, ու այդպես էլ շատ պատասխաններ չէի կարողանում ստանալ։ Դրա համար երբ արդեն մեծացա, մի փոքր ինքնուրույն սկսեցի ուսումնասիրել, թե ինչպես է առհասարակ գործում տնտեսությունը, ինչպիսի բիզնեսներ գոյություն ունեն ու առհասարակ մարդիկ ինչպես են կազմակերպում իրենց բիզնեսը, ցանկացա օգնել արդի երեխաներին, որպես իրենք նույնպես ունենան այդ հնարավորությունը իրենց մտահղացումները կյանքի կոչելու։ Դրա համար որոշեցի, որ ամենալավ տարբերակը երեխաներին օգնելու այս հարցում կլինի բիզնես դպրոց հիմնելը։ Բիզնես դպրոցը երեխաների համար հիմնվեց 2019 թվականին ու գրեթե արդեն 1 տարի է ինչ գործում է, ու այս ընթացքում մեր երեխաները արդեն իրենց առաջին քայլերն են անում, որպեսզի իրականացնեն իրենց բիզնես մտահղացումները։ Kidpreneurs դպրոց երեխաները կարող են ընդունվել 10 տարեկանից։ Առհասարակ ծրագիրը նախատեսված է 10-ից 15 տարեկան երեխաների համար, ինքը գործում է 6 ամսվա կտրվածքով, և երեխաներին ուսուցանում ենք ոչ միայն ձեռնարկատիրական կրթություն, այլ նաև ֆինանսական գրագիտության փոքրիկ հիմունքներ ենք տրամադրում։ Ինչու է դպրոցը կոչել հենց Kidpreneurs? Արդյոք դպրոցի անվանումը որոշելիս հայերեն տարբերակ ունեցել եք, թե կարծում եք, որ այսպես ավելի նորաձև է։ Անկեղծ ասած, հայերեն տարբերակներ առհասարակ չեն քննարկվել, քանի որ մենք դպրոցը հիմնելիս ուշադրություն ենք դարձրել նրա վրա, որ ոչ միայն Հայաստանի շուկայում ենք պատրաստվում ընդլայնվել, ծավալվել, այլ նաև պատրաստվում ենք Հայաստանից դուրս ծավալել մեր գործունեությունը։ Հետևաբար, որպեսզի դրսում նույնպես հասկանալի լիներ, թե մենք ինչ ենք անում, մեր դպրոցը ինչ է ուսուցանում, որոշեցինք ընտրել անգլերենը, իսկ անգլերենը, ինչպես գիտես, դա բիզնես լեզու է հենց համարվում։ Եթե բացենք Kidpreneurs, ապա kid նշանակում է երեխա, իսկ entrepreneurs նշանակում է ձեռնարկատեր։ Եվ եթե միացնում ենք այդ երկու բառերը, ստացվում է Kidpreneurs, այսինքն երեխա ձեռնարկատեր։ Հետևաբար, բազմաթիվ մտագրողների արդյունքում մեր թիմը որոշեց, որ դպրոցը կկոչվի Kidpreneurs և այն իր գործունեությունը կծավալի նախնական ժամանակահատվածում Հայաստանի շրջաններում, իսկ ապա դուրս կգա արդեն Հայաստանի սահմաններից դուրս և կտա ձեռնարկատիրական գործունեության ուսուցանումը սովորելու հնարավորություն նաև դրսում գտնվող երեխաներին։ Ինչպես են ընտրվում ձեր ծաները և ինչ գիտելիքների հիման վրա։ Երեխան դպրոցում որ առարկաները պետք է լավ սովորի ձեր բիզնես դպրոց ընդունվելու համար։
Իրականում միջազգային փորձը եթե ուսումնասիրենք, հայտնի են շատ եւ շատ ձեռնարկատերեր, ովքեր նույնիսկ դպրոցը չեն ավարտել։ Հետևաբար մենք մեր դպրոց ընդունելիս երեխաներին մեծ ուշադրություն չենք դարձնում, թե ինչ առաջադիմություն ունեն նրանք դպրոցում։ Մեզ ավելի հետաքրքիր է նրանց երազանքները, մեզ ավելի հետաքրքիր է թե նրանք ինչ նախասիրություններ ունեն, ինչ են ցանկանում առհասարակ կյանքից, ինչ ցկտումներ ունեն։ Դրա համար մեր ընդունելության քննությունները, երբ որ կազմակերպում են, մենք ունենում ենք երկու առաջադրանք երեխաների համար։ Առաջին հերթին երեխաները փոքրիկ շարադրություն են գրում, որի հիման վրա մենք հասկանում ենք երեխաների մոտիվացիան մեր դպրոց ընդունվելու, եւ երկրորդ հերթին հարցազրույց են անցնում, որի շրջանակներում փորձում ենք պարզել երեխաները արդյոք ցանկանում են մեր դպրոցում սովորել, թե նրանք պարզապես հետաքրքրված են ինչ որ նոր ուսուցանվող վայրերով։ Եթե զգում ենք, որ երեխան իրոք ունի ձեռնարկատիրական ջիղ, եւ նույնիսկ եթե չունի, բայց ունի մեծ ցանկություն սեփական ձեռնարկատիրական գործունեությունը ծավալելու, ապա ընդունվում է մեր դպրոց։ Եթե նկատում ենք, որ դեռևս երեխան չի ցանկանում, այլ օրինակ ծնողի դրդմամբ է եկել մեր դպրոց, այդ դեպքում մի փոքր ժամանակ ենք տրամադրում երեխային, որպեսզի եւս մեկ անգամ մտածի, հասկանա արդյոք ցանկանում է մեզ մոտ ընդունվել թե ոչ, մյուս տարի նորից փորձի։ Հարգելի Լիլիթ, կասեք, թե ինչ են սովորում երեխաները ձեր բիզնես դպրոցում։ Նախ եւ առաջ մեր ուսուցանվող ծրագիրը տևում է 6 ամիս։ Այդ 6 ամսվա ընթացքում առաջին 3 ամիսը դա մեզ մոտ համարվում է թեորետիկ հատվածը։ Երեխաներին տրամադրում ենք բազային գիտելիքներ ֆինանսական գրագիտության մասին, տնտեսական որոշակի հմտություններ ենք սովորեցնում, սովորեցնում ենք թե ինչ է իրենից ներկայացնում շուկան, ով է սպառողը, այդ ամբողջը խաղաֆիկացված մեթոդով։ Ցանկացած նոր նյութ, որը որ մենք անցնում ենք, խաղերի միջոցով ամրապնդում ենք այդ գիտելիքները։ 3 ամիսը լրանալուն պես արդեն երեխաները սկսում են իրենց սեփական մտահղացումները արտահայտել։ Իսկ դա կատարվում է մտագրողների միջոցով։ Մենք ամբողջ թիմով նստում ենք, մտագրողներ ենք անցկացնում եւ պարզում ենք, թե երեխաներից յուրաքանչյուրը ինչ ձեռնարկատիրական գործունեություն կցանկանար ծավալել։ Լինում են դեպքեր, երբ որ երեխաները ցանկանում են թիմեր կազմել եւ թիմերով իրենց գաղափարը իրականացնել։ Այդ ժամանակ, երբ արդեն պարզում ենք ամեն մեկի նախասիրությունը իր բիզնեսի մասին, պարզում ենք, թե արդյոք երեխան ցանկանում է ինքնուրույն ձեռնարկատիրական գործունեությունը ծավալել, թե խմբով է ցանկանում այն անել, արդեն անցնում ենք մեր ուսուցման երկրորդ փուլին։ Իսկ երկրորդ փուլը իրենից ներկայացնում է բիզնես պլանի մշակման եւ բիզնես պլանի կազմման ուսուցման process-ը։ Սկսում ենք քայլ առ քայլ ուսումնասիրել, թե դման ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու համար ինչ քայլեր պետք է կատարել։ Հա, սկսում ենք ուսումնասիրել շուկան, սկսում ենք հասկանալ, թե ովքեր են լինելու մեր սպառողները, սկսում ենք ուսումնասիրել, թե ինչպես ենք մենք առաջ տանելու մեր product-ը ու ինչպես ենք հաջողության հասնելու։ Եվ արդեն ծրագրի վերջում, երբ որ 6 ամիսը լրանում է մեր ուսուցանման, երեխաները ունենում են պատրաստի բիզնես պլան մշակած, որը որ իրանք իրականացնում են։ Բացի դրանից, մեր ավարտական քննությունը բաղկացած է հենց սեփական բիզնես պլանի ներկայացմամբ, եւ ներկայացման ժամանակ լինում են նստած բազմաթիվ հյուրեր, ժյուրիներ, ովքեր որ վերջում, եթե հավանություն են տալիս այդ գաղափարին, պատրաստակամություն են հայտնում ֆինանսավորելու երեխաների նախաձեռնությունը։ Այդպես ստացվում է փոխշահավատ համագործակցություն, այսինքն երեխաները համմշակում են իրենց սեփական բիզնես պլանը, բիզնես նախաձեռնությունը, համ հայտնվում են մարդիկ, ովքեր ցանկանում են ֆինանսավորել եւ օգնել երեխաներին, որպեսզի իրենք իկատարածեն իրենց երազանքը։ Կա ինչ-որ միջոց, որով հնարավոր է բացահայտել երեխայի խորքային ու թաքնված շնորհները կապված բիզնեսի հետ։ Ինձ թվում է, ոչ միայն երեխաների մոտ, այլ նաև շատ մեծահասակների մոտ կարող են թաքնված լինել որոշակի շնորհներ, որոնք ինքը պարզապես չի իմանա դրանց մասին, հա։ Այո, կարող է այդպես լինել, եւ իրականում մեր դպրոցը հենց ստեղծվել է նրա համար, որպեսզի օգնենք երեխաներին բացահայտել իրենց տաղանդները, բացահայտել իրենց շնորհները, որոնք կարող են օգտագործել կյանքում։ Մենք ունենք ծրագիր մշակված, որի միջոցով բազմաթիվ աշխատանքների միջոցով պարզում ենք այդ շնորհները, դուրս ենք բերում այդ տաղանդները եւ փորձում ենք այնպես անել, որպեսզի երեխաները հասկանան, գիտակցեն եւ օգտագործեն։ Բայց եթե վերցնենք գլոբալ առումով, ապա ոչ միայն երեխաները, այլև մեծահասակները կարող են ամբողջ իրենց կյանքի ընթացքում լինել փնտրտուքների մեջ։ Եվ կարծում եմ, որ այդ փնտրտուքների պատասխանը իրենք կարող են գտնել միայն ինքները իրենց մեջ։ Հայ ծնողները հիմնականում իրենց երեխաներին հորդորում են, որ նրանք միայն սովորեն, իսկ գումար վաստակելով կզբաղվեն իրենք, ծնողները։ Այդ դեպքում ի՞նչ է բիզնեսը եւ ի՞նչ կապ ունի այն երեխաների հետ։
Նախ եւ առաջ եկեք հասկանանք թե ինչ է բիզնեսը, հա? Բիզնեսը դա ռիսկային գործող, ռիսկով սեփական ռիսկով գործող նախաձեռնող մտահղացում է, որը որ անձը կատարում է սեփական կամ ուրիշի միջոցների շնորհիվ։ Եթե վերլուծենք եւ բնականաբար վերջում որպեսի հասույթ շահույթ ունենա կամ հաջողության հասնի։ Եթե վերլուծենք այն բարերը, որոնք որ ես հենց նոր արտահայտեցի, ապա ինչ ենք տեսնում, որ ռիսկ, նախաձեռնողականություն, հաջողություն եւ եկամուտ, հա? Եթե այդ բարերը մենք հասկանանք իրենցից ինչ են ներկայացնում, կհասկանանք թե ինչ կապ ունեն իրենք երեխաների հետ։ Նախ եւ առաջ ռիսկ, հա? Ռիսկը ինձ թվում է ցանկացած ծնող ցանկանում է, որ իր երեխան լինի ռիսկով։ Բացի դրանից, վաղ տարիքից երեխաների մոտ ռիսկայնությունը սերմանելով, մենք արդեն ապահովում ենք ապագայում նրա ռիսկային գործունեությունները։ Այսինքն երեխան մեծանալով կկարողանա որոշակի նախաձեռնող քայլերի գնալ առանց վախենալու։ Ճիշտ է, մտածված քայլեր կատարի, բայց չվախենա ռիսկերից։ Նախաձեռնողականությունը, նախաձեռնողականությունը ինձ թվում է նույնպես ցանկացած ծնող ցանկանում է տեսնել իր երեխայի մեջ, ինչը որ մենք սերմանում ենք մեր դպրոցում, այսինքն սեփական գաղափարը կյանքի կոչ է, ոչ թե սպանել նախաձեռնող ուժը, այլ հակառակը, ոգեշնչել, մոտիվացնել երեխային, որպեսզի ցանկացած նույնիսկ փոքրիկ նախաձեռնություն նա փորձի կատարածել առանց վախենալու զախողումներից։ Եվ եկամուտ ու հաջողություն։ Այս մասը կարող ենք արդեն կապել մի փոքր ֆինանսական գրագիտության հետ։ Ինչը նշանակում է, որ եթե մենք վաղ տարիքից երեխաներին սովորեցնենք ֆինանսական որոշակի գործիքների կառավարման հիմունքները, ապա երեխային կարողանան ապահովել ապագայում իր հաջողությունը։ Եթե մենք իմանանք, որ օրինակ հարկավոր է գումարը խնայել, այլ ոչ թե ցանկացած դեպքում ուղակի ծախսել, եթե մենք հասկանանք, որ գումարը կարելի է կրկնապատկել, եթե մենք հասկանանք, ինչպես կարող ենք ներդրումներ անել կամ ինչպես կարող ենք առհասարակ տնորինել մեր ֆինանսները վաղ տարիքից, հա, օրինակ բուֆետ գնալիս փորձենք ոչ թե ամբողջական գումարը ծախսենք, այլ մի փոքր գումար հետ դնենք, այդ դեպքում արդեն կարողանանք արդեն հասուն տարիքում մեր ֆինանսական միջոցները կառավարել։ Երբ որ հասկանում ենք այս ամբողջ բարերի իմաստը, արդեն պատկերացում ենք կազմում, թե ինչի է հարկավոր երեխաներին հենց վաղ տարիքից սովորեցնել այս հիմունքները։ Հետևաբար բիզնես ասելիս եւ բիզնես իրականացնել ասելիս մենք նկատի չունենք միայն ձեռնարկատիրական գործունեությունը, մենք նկատի ունենք հենց երեխաների մոտ ձևավորել որոշակի հասկացողություններ, որոնք նրանք հետագայում նույնպես կարող են օգտագործել ոչ միայն սեփական բիզնես ծրագիր իրականացնելիս, այլ նաեւ ցանկացած աշխատանքի անցնելիս։ Իսկ ինչ վերաբերվում է հայ ծնողներին, ապա կարող եմ ասել, որ ժամանակները փոխվում են եւ կամա թե ակամա բոլորը արդեն սկսում են համակերպել ժամանակների թելադրանքին եւ ներկա դրությամբ ծնողների մեծամասնությունը արդեն գիտակցում է ֆինանսական գրագիտության կարեւորության հանգամանքը երեխաների մոտ սերմանելու եւ առհասարակ երեխաներին մոտիվացնելու։ Հետեւաբար համենայն դեպս ես դեռևս չեմ հանդիպել այնպիսի ծնողների, որոնք շատ կրիտիկորեն կմոտենային այս հարցին։ Այստեղ մի փոքր նաև նշանակություն ունի տարիքային սեգմենտը, եթե վերցնենք մի փոքր ավելի մեծահասակ տարիքի մարդկանց, ապա այո, նման դեպքում համաձայն եմ քեզ հետ, Դավիթ ջան, որովհետև կան մարդիկ, ովքեր մտածում են, որ երեխաներին դեռ վաղ է գումարի մասին պատմել, դեռ վաղ է իրենց սովորեցնել, թե ինչպես կարելի է սեփական միջոցները կառավարել, որովհետև նրանք դեռ չունեն սեփական միջոցներ, բայց այստեղ կա մի հետաքրքիր օրինակ, որը որ հիմա համացանցում շատ պատտվում է, դա երևի թե բոլորը նկատել են, Զեֆիրի օրինակն է, երբ երեխաների դիմաց դնում են Զեֆիր եւ խնդրում են, որպեսզի իրենք ձեռք չտան այդ Զեֆիրին, մինչեւ որ ծնողը կհեռանա եւ կմոտենա, եւ եթե երեխան ձեռք չի տալիս այդ Զեֆիրին, ծնողի մոտենալուն պես նա ստանում է Զեֆիրի երկու հատը։ Այս սոցիալական փորձը, հա, որը որ կատարվել է, մի փոքր ուրիշ տարածում է ստացել ներկայացրությամբ համացանցում, բոլորը պարզապես որպես խաղ են դա անցալել երեխաների հետ, բայց իրականում սկզբունքները այս փորձի գալիս են հենց երեխաների մոտ ֆինանսական գրագիտության հիմունքները ձևավորելու գաղափարից։ Ինչ է դա իրենից ներկայացնում, հա, որ եթե երեխան ձեռք չի տալի Զեֆիրին այն ժամանակահատվածում, ինչ որ ծնողը իրեն ասել է, եւ ծնողը վերադառնում է, տեսնում է, որ նա ձեռք չի տվել, նրան տալիս է երկու հատ Զեֆիր։ Դա սովորեցնում է, որ եթե դու համբերես, եթե դու կարողանաս քեզ տիրապետել,
կոպիտ ասած հայերենով, քո մեկը կդառնա 2, հա? Այսինքն նույնը եթե մենք տեղափոխենք ֆինանսական դաշտ, կստացվի, որ եթե մենք կարողանանք մեր զգացմունքները, մեր ցանկությունները կառավարել եւ ինքներս մեզ մի փոքր զսպել, ապա այն գումարը, որը որ մենք ունենք ներկադրությամբ, կկարողանանք կրկնապատկել եւ հետագայում արդեն եռապատկել եւ ավելի շատացնել։ Այս ամբողջը հենց վերաբերվում է նրան, որ ամբողջ աշխարհը արդեն եկել եւ հանգել է այն եզրակացության, որ երեխաներին հենց վաղ տարիքից է հարկավոր ուսուցանել ֆինանսական գրագիտության հիմունքներ եւ առհասարակ տրամադրել որոշակի ձեռնարկատիրական գիտելիքներ։ Որն է ճիշտ՝ աշխատել որևէ հիմնարկությունում, թե հիմնել սեփական բիզնեսը։ Որն է ավելի ճիշտ՝ սեփական նախաձեռնողական գործունեությունը ծավալել, թե աշխատել կազմակերպությունում, դա նույնպես կախված է մարդու խառնվածքից։ Երբ որ մենք փորձում ենք մեր անձը ձևակերպել, երբ որ մենք կերտում ենք ինքներս մեզ, այդ ամբողջ ընթացքում մենք հասկանում ենք, թե մենք ինչ ենք սիրում։ Օրինակ, եթե մենք սիրում ենք դիմել ռիսկի, մենք կարող ենք ստեղծել մեր բիզնեսը։ Եթե մեզ համար ավելի նպատակահարմար է առավոտյան ժամը 9-ից մինչև ժամը 6-ը գնալ աշխատանքի, հետո գալ եւ հանգիստ նստել հանգստանալ, ապա ավելի լավ է, որպեսզի մենք աշխատենք այլ կազմակերպությունում։ Այսինքն, այստեղ չկա ինչ-որ մի մեխանիզմ, որն է ավելի լավ, թե որն է ավելի վատ։ Այստեղ ուղղակի կա ինքնաճանաչման հանգամանքը, որպեսզի մարդ կարողանա հասկանալ, թե որն է իրենը, հա, ճանաչի ինքն իրեն, իր եսը ճանաչի, ու դրանից ելնելով արդեն հասկանա ինքը ցանկանում է աշխատել ինչ-որ մի կազմակերպություն, թե ցանկանում է հիմնել ինչ-որ մի կազմակերպություն ինքնուրույն։ Ինչու է հարկավոր, որ երեխան փոքր տարիքից տիրապետի բիզնես գիտելիքների։ Ինչպիսին է դառնում բիզնես գիտելիքներ ունեցող երեխան եւ ինչ հնարավորություններ է նրա առաջ բացվում։ Բիզնես գիտելիքներ ասելով, ինչպես արդեն մինչ այս շտեցի, դա միայն բիզնես իրականացնելու գիտելիքները չեն։ Երբ որ մենք երեխաներին սովորեցնում ենք բիզնես, մենք իրենց մոտ ձևակերպում ենք որոշակի հասկացողություններ, որոշակի հմտություններ, որոնք առհասարակ իրենց ամբողջ կյանքի ընթացքում են իրենց պետքական լինելու։ Եթե նույնիսկ նրանք որոշեն, որ սեփական ձեռնարկատիրական գործունեությունը չեն ծավալելու, ապա պարզապես իրենց առօրյա կյանքում բավականին օգտակար հմտություններ են ձեռք բերելու։ Նույն ֆինանսական գրագիտությունը, նույն նախաձեռնողականությունը, ռիսկերի դիմելու ունակությունը, պատասխանատվության զգացողությունը, հա, այդ ամբողջը, երբ որ մենք սովորեցնում ենք երեխաներին, դա չի կարելի կապել միայն բիզնեսի հետ։ Դա պարզապես հմտություններ են, անգլերենով ասված դրանք կոչվում են soft skills։ Այդ հմտությունները առհասարակ ցանկացած մարդուն հարկավոր են կյանքում հաջողության հասնելու համար։ Առհասարակ կապ չունի, թե մենք կծավալում ենք ձեռնարկատիրական գործունեություն, մենք աշխատում ենք ինչ-որ մի կազմակերպությունում, թե մենք ժառանգել ենք բավականին շատ ունեցվածք եւ ուղակի վայելում ենք մեր կյանքը։ Այդ ամբողջը պետք է կարողանալ այնպես տնորինել, այդ ամբողջ մեր կյանքի process-ը պետք է կարողանալ այնպես կազմակերպել, որպեսզի մենք մեր կյանքից հաջույք ստանանք, ոչ միայն վազենք աշխատանքի հետևից, վազենք գումարի հետևից։ Իմիջիալոց այստեղ նույնպես շատ կարևոր հանգամանք ասեմ, որ ձեռնարկատիրական կրթություն կամ բիզնես կրթություն ասելով, դա չի նշանակում, որ մենք սերմանում ենք երեխաների մեջ սեր դեպի գումարը։ Ոչ, դա մեզ մոտ առհասարակ չքննարկվող թեմա է։ Մենք երեխաների մոտ սերմանում ենք սեր դեպի նախաձեռնողականությունը, սեր դեպի պատասխանատվություն, սեր դեպի սեփական մտքերը, սեփական գաղափարները, ինչևէր հարց հասցնելու ունակություն։ Եվ այդ ամբողջը ինձ թվում է ոչ միայն երեխաներին, այլ նաև առհասարակ ցանկացած մարդու կյանքում ամենակարևոր հմտություններն են։ Այդ իսկ պատճառով հենց նման գիտելիքները հարկավոր են ոչ միայն երեխաներին, այլ նաև առհասարակ բոլորին։ Երեխան փոքր հասակում կարող է ունենալ իսկական բիզնես գաղափար եւ այն իրականություն դարձնել։ Եթե այո, ապա ինչպես է դա հնարավոր։ Կան արդյոք իրական օրինակներ։ Աշխարհին հայտնի են շատ օրինակներ երեխա ձեռնարկատերերի եւ իրականում բավականին լուրջ հաջողությունների հասած երեխա ձեռնարկատերերի։ Եթե հասարակ ուսումնասիրենք համացանցը, ապա կտեսնենք նմանատիպ շատ եւ շատ օրինակներ։ Այո, երեխաները կարող են ունենալ բիզնես նախագիծ, բիզնես մտահղացում, որը կարողանան կյանքի կոչել։ Եվ իմ անձնական կարծիքն է, որ առհասարակ ոչ տարիքը, ոչ ֆինանսական ապահովվածությունը, ոչ տարածաշրջանային առանձնահատկությունները եական նշանակություն ունեն սեփական բիզնեսը սկսելու համար։ Կա նույնիսկ այսպիսի հայտնի խոսք, որ եթե դու չունես գումար, ապա դու շտապ պետք է սեփական բիզնես պրոյեկտդ իրականացնես։ Այսինքն՝ տարիք, ֆինանսական միջոցներ, տարածաշրջանային առանձնահատկություններ, այդ ամբողջ էական չի սեփական բիզնեսը իրականացնելու համար։ Արդյոք ձեր հիմնադրած բիզնես դպրոցն ավարտելուց հետո երեխաները կարող են բիզնես սկսել ու հաջողել։ Նայ, քանի որ մենք այստեղ խոսում ենք երեխաների մասին,
ասեմ, որ իրականում ես ավելի կուրախանամ, եթե երեխաները ձախող են։ Ինչու՞։ Որովհետև ձախողումները ավելի շատ բան են սովորեցնում, քան հաջողությունները։ Եվ ձախողումների միջոցով դու կարողանում ես ինքնակատարելագործվել, դասեր քաղել, փորձել ինքդ քեզ ավելի բարձր աստիճանի բարձրացնել։ Հետևաբար մենք մեր դպրոցում երեխաներին ոչ թե խրախուսում ենք հենց հաջողության հասնել, բնականաբար շատ կարևոր է հաջողության հասնելու ձգտումը, եւ այդ ձգտման մեթոդները մենք տրամադրում ենք։ Բայց եթե նույնիսկ երեխաները ձախողում են, ապա դա միայն ողջունելի է ներկադրությամբ, որովհետև իրենք փաստացի որոշակի ժամանակ են խնայում արդեն հասուն տարիքում այդ ձախողումներից խուսափելու համար։ Եթե պետք է դառնային օրինակ 20-25 տարեկան, սկսեին սեփական ձեռնարկատիրական գործունեությունը վարել ու ձախողել, ապա իրենց ժամանակը այս դեպքում մի փոքր սահմանափակ է լինում։ Իսկ եթե որ վաղ տարիքից փոքր ժամանակահատվածից իրենք իրենց մտահղացումները իրականացնելու ձախողում են, իրենք կարողանում են արդեն դասեր քաղել, այնպիսի մոտեցումներ հետագայում մշակել, որպեսզի այդ ձախողումներից արդեն խուսափեն։ Հետևաբար բնականաբար կարող են հաջողության հասնել դպրոցը ավարտելուց հետո, եւ այստեղ այդքան էլ շատ էական չի հաջողությունը կամ ձախողումը։ Պարզապես կարևոր է, որպեսզի գաղափարը իրականացվի, եւ գաղափարը իրականացվելուց հետո կապ չունի ձախողում, թե հաջողություն դասեր քաղվի։ Հետագայում օգտագործվի այն ամբողջը, ինչը որ սովորել ենք այս ձեռնարկատիրական գործունեությունը հիմնելուց մինչեւ վերջ հասցնելու գործընթացի ընթացքում։ Հայտնի է, որ բիզնես սկսելու համար գիտելիքների և ծանոթների լայն շրջանակը մեծ նշանակություն ունեն։ Ինչ գրքեր խորհուրդ կտաք կարդալ, ինչպես ստանալ բիզնես կրթություն և ինչ միջոցներով ձեռք բերել կապեր բիզնեսը հաջողելու համար։ Շատ ճիշտ ես ասում, Դավիթ ջան, որ առհասարակ ոչ միայն բիզնեսում, այլ 21-րդ դարում կապերը շատ մեծ նշանակություն ունեն, բայց այստեղ մի փոքր նյուանս կա, հա, բոլորի մոտ տարածվել է, որ կապեր պետք է ձեռք բերել ցանկացած դեպքում միայն նրա համար, որ հասնես հաջողության, կամ կապերդ օգտագործես նրա համար, որ քեզ ինչ-որ մեկը լավություն անի, ինչ-որ մեկը քեզ համար ինչ-որ մի բան անի, բայց դա սխալ մոտեցում է, հա, ինչի համար, որովհետև նախ եւ առաջ կապերը հարկավոր է ստեղծել ինքդ քեզ համար։ Երբ որ դու քո շրջապատում ստեղծում ես այնպիսի միջավայր, որը որ քեզ հետաքրքիր է, քո շրջապատում ներառում ես այնպիսի մարդկանց, ովքեր որ քեզ համար կարող են հանդիսանալ ուսուցիչներ, կամ ում համար դու կարող ես հանդիսանալ ուսուցիչ, ում ինձ կարող ես ինչ-որ բան սովորել, ում կարող ես դու ինչ-որ մի բան սովորեցնել, եւ այդ ամեն ինչը համադրում ես փոխշարժվել համագործակցության հետ, ապա այո, այդ կապերը շատ մեծ նշանակություն ունեն ոչ միայն բիզնեսում, այլ նաեւ առհասարակ 21-րդ դարում։ Դրա համար կա մի հետաքրքիր տեխնիկա, որը որ ես սկսել եմ կիրառել այն ժամանակահատվածից, երբ որ ինքս էի սովորում բիզնես դպրոցում, մեր խոսնակներից մեկը խորհուրդ տվեց, ոչ թե խորհուրդ, այլ ավելի շատ առաջադրանք տվեց, որ մենք պարտադիր օրը 1 հոգու հետ պետքա ծանոթանանք ու փորձենք ոչ միայն ծանոթանալու անցնել առաջ, այլ նաև երկարատև ժամանակահատվածում կապը պահպանել այդ անձնավորությունների հետ։ Ինքը բավականին լուրջ գործիք հետագայում հանդիսացավ ինձ համար։ Բացի նրանից, որ ես ձեռք բերեցի շատ մեծ ընկերական շրջապատ, բացի նրանից, որ ես կարողացա արդեն շփվել տարբեր տեսանկյուններ ունեցող մարդկանց հետ, սովորեցի նրանցից շատ բաներ, կարողացա կիսվել եւ փոխանակվել փորձով, կարողացա իրենց փորձից ելնելով եզրակացություններ անել, այլ նաեւ որոշը դրանից բերեցի հանգեցրեց նրան, որ մենք ունեցանք շատ փոխշահավետ համագործակցություններ, եւ կարելի է ասել շատ ու շատ նախաձեռնություններ, որոնք ես իմ կյանքի ընթացքում իրականացրել եմ, հենց այդ կապերի միջոցով եմ իրականացնել։ Բայց ի սկզբանե իմ նպատակը չի եղել այն, որպեսզի ես կապ ձեռք բերեմ նրա համար, որ ինչ-որ մեկը ինձ օգնի։ Ես պարզապես հաճույք եմ ստացել նոր մարդկանց հետ շփումից, ինչը որ նաև քեզ եմ խորհուրդ տալիս։ Հնարավորինս շատ կապեր ձեռք բերես, այ մեզ նման մարդկանց հետ փորձես հետագայում, ովքեր որ գալիս են քեզ մոտ ու միստու հարցազրույց ես վերցնում, փորձես իրենց հետ կապը պահպանես ու պարզապես հետաքրքիր ուսուցողական զրույցներ իրենց հետ վարես։ Այո, այդ կապերը շատ անհրաժեշտ են կյանքում։ Ինչ վերաբերվում է գրքերին, ապա համացանցել լի է բազմաթիվ գրքերով հենց բիզնես կրթություն ապահովող երեխաների համար, բայց ես խորհուրդ կտամ սկսել Տորեն եղբայրների հենց Kidpreneurs անվանման գրքից։ Իմիջիալից Kidpreneurs գիրքը հանդիսացել է հենց մեր Kidpreneurs դպրոցի հիմքը, մեր ծրագրերը, որոնք որ մշակվել են, ուսուցողական մեթոդները, որոնք որ մշակվել են, հենց այդ գրքի հիման վրա են մշակվել, պատրաստվել, նախապատրաստվել, եւ այդ սկզբունքներով են ուսուցանվում։ Այնպես որ խորհուրդ կտամ երեխաներին սկսել հենց Տորենս եղբայրների Kidpreneurs գրքից։ Երեխան ունեցավ բիզնես գաղափար, գիտելիքների որոշակի պաշար եւ հերթը ասավ բիզնեսն իրականացնելու։ Ինչպես ձեռք բերի քայլեր անելու վստահություն, երբ նրան ոչ ոք չի քաջալերում, եւ ինչի՞ց պետք է սկսի նա։
Ոչ միայն երեխան, այլ առհասարակ ցանկացած անձնավորություն, ով ունենում է նոր միտք, նոր գաղափար ու ցանկանում է իրագործել այդ գաղափարը, միշտ խոչընդոտների է հանդիպում։ Հա, լինում են մարդիկ, ովքեր որ ասում են՝ դու չես կարողանա դա իրականացնել, լինում են մարդիկ, ովքեր քաջալերում են, լինում են մարդիկ, ովքեր թերհարվատորեն են մոտենում այդ հարցին։ Դա բնականոն մեր կյանքի պրոցեսի մեջ է մտնում։ Հետևաբար ամենաճիշտ տարբերակը ինք կարծիքով էստեղ դա պարզապես լսել մարդկանց, եզրակացություններ անել, հետևություններ անել, բայց միևնույն ժամանակ չկոտրվել, այսինքն սեփական անձի մեջ գտնել այնպիսի ուժ, որ նույնիսկ նման խոսքերից հետո, ոչ քաջալերով խոսքերից հետո դու կարողանաս վստահությամբ հասնես քո նպատակին։ Եվ հասնես քո նպատակին նախ եւ առաջ ինքդ քեզ ապացուցելու համար, որ դու կարող ես դա անել, եւ երկրորդ հերթին մնացածին ապացուցելու համար, որ իրենք սխալվում էին եւ դու կարող ես հաջողության հասնել, նույնիսկ այն մտահղացումներով, որոնք որ մյուսների համար միգուցե այդ ժամանակահատվածում դեռևս այդքան պարզ չէին։ Ինչ նպատակ պետք է հետապնդի բիզնեսը, միայն գումար վաստակելու նպատակահողվածությունը բավական է, ինչ նշանակություն պետք է ունենա բիզնեսը գործարարի կյանքում։ Նախ եւ առաջ բիզնես ասելով բնականաբար մենք նկատի ունենք շահույթ, հասույթ, այսինքն գումար վաստակել։ Բայց եթե մենք բիզնես ենք սկսում առանց սիրելու մեր աշխատանքը, եթե մեր բիզնեսը մեզ համար հոբի չէ, եթե մեր բիզնեսը մեզ համար պարզապես ծանր աշխատանք է, որը որ մենք ստիպված պետք է կատարենք, դա այն բիզնեսը նա է, որը որ չի հասնի այն արդյունքներին, որը որ մենք կցանկանայինք։ Հետևաբար բիզնեսը, այո, իր նպատակը հիմնական նա է, որպեսզի մենք ձեռք բերենք եկամուտ, շահույթ, աշխատենք շատ գումար, բայց այսպես եթե այնպես, մենք պետք է սիրենք այն գործունեությունը, որը որ մենք ծավալում ենք։ Հետևաբար բիզնեսի հիմնական նպատակը ոչ միայն գումարը պետք է լինի մեզ համար, այլ նաև անձնական աճ ապահովելը, ինքնակրթվելը, մեր սիրելի զբաղմունքով զբաղվելը, որպեսզի բիզնեսը մեզ համար չդառնա ինչ-որ ծանր ամենօրյա աշխատանք, այլ դառնա աշխատանք, որը որ մենք ամեն օր սիրով կկատարենք։ Հարգելի Լիլիթ, Հեքիաթվին բլոգը ձեզ համար պատրաստել է անակնկալ նվերներ։ Այս հետաքրքիր և օգտակար գիրքը ձեզ ենք անցնում My Book Store առցանց գրախանութի կողմից, որն իրականացնում է ցանկացած գրքի առաքում դեպի Հայաստանի ցանկացած վայր։ Շնորհակալություն։ Ձեզ ենք անցնում Փայտի անվանական հուշանվեր KTM ընկերության կողմից, որը զբաղվում է փայտյա իրերի, օրգանական ապակու, կաշվի և այլ նյութերի լազերային հատմամբ և փորագրմամբ։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Ես պարզապես ինքս չէի կարող քեզ համար նույնպես նվեր չպատրաստել, քանի որ կռահում էի, որ դու սենց հիասքանչ նվերներով ես ինձ ընդունելու, հետևաբար ես նույնպես ունեմ քեզ համար նվեր, այստեղ մեր դպրոցի կողմից քեզ համար նվեր քարտ է եւ հնարավորություն, որ դու կարող ես մեզ մոտ անվճար ուսուցանվելու, այնպես որ կարող ես մեր նոր ընդունելությանը մասնակցել եւ մեր թիմը համալրել քո ներկայությամբ։ Շատ շնորհակալություն այսպիսի նվերի համար։ Խնդրեմ։ Դե որ այդպես է, ես էլ նվեր ունեմ ձեզ համար։ Ձեզ եմ հանձնում այս անվանական Eco Grich-ը, որը ձեզ եմ հանձնում անձամբ իմ կողմից։ Թող մեր ընկերության խորհրդանիշը հանդիսանա այս Eco Grich-ը։ Շատ շնորհակալ եմ, Դավիթ ջան։ Ինձ համար Grich-ները շատ մեծ նշանակություն ունեն իմ միջայլոց, ու ես վստահ եմ, որ Լիլիթ Վաթոյան, ես վստահ եմ, որ նա դառնալու իմ ամենասիրելի Grich-ը։ Մեր նկարահանումներին հաճելի միջավայրով ապահովելու համար հատուկ շնորհակալություն ենք հայտնում Երազ Այգու տնօրինությանը։ Այս երազային այգում ստեղծված է լավագույն միջավայրը ձեր եւ ձեր ընտանիքի լիարժեք հանգստի անցկացման համար։ Ինչ է ֆինանսական գրագիտությունը։ Արդյոք ունեցած գումարը գրագետ ծախսելով հնարավոր է հասնել ավելի մեծ հաջողություններին։ Այո, ունեցած գումարը գրագետ ոչ միայն ծախսելով, այլ նաև կուտակելով հնարավոր է հասնել հաջողությունների։ Ֆինանսական գրագիտությունը իրենից ներկայացնում է գումարի ճիշտ տնորինումը։ Ոչ միայն ծախսելու, այլ նաև կուտակելու ունակությունը, ոչ միայն ներդնելու, այլ նաև ճիշտ կառավարելու ունակությունը։ Եվ այդ հմտությունները, ինչպես ես արդեն նշեցի, հնարավոր է վաղ տարիքից ծերմանել երեխաների մեջ, որպեսզի արդեն հասուն տարիքում արդեն հեշտ լինի այդ ամբողջ պրոցեսը իրականացնել։ Ֆինանսական գրագիտությունը մարդուն հարկավոր է նրա համար, որպեսզի կարողանաս հասնել ֆինանսական հաջողությունների։ Մենք ներկայությամբ շատ օրինակներ ունենք, երբ մարդիկ, օրինակ, ապրում են ապառիկներով, վարկերով,
Այդ ամբողջ հմտությունը, որը որ ես թվարկեցի, օգնում է մարդկանց խուսափել ապրել ապարիկներով, վարկերով, այլ կարողանալ սեփական միջոցներ այնպես տնորինել, որպեսզի սեփական միջոցներով առանց հավելյալ տոկոսներ վճարելու երրորդ անձանց կարողանան ձեռք բերեն կամ ի կատար անցնել սեփական մտահղացումները կամ ձեռք բերեն այն ամենը, ինչ որ ցանկանում են։ Այո, ֆինանսական գրագիտությունը հենց դա է։ Հարգելի Լիլիթ, ո՞րն է առաջնորդի նշանակությունը եւ ինչպես դառնալ առաջնորդ։ Իրականում շատ դժվար հարց ես տալիս, Դավիթ ջան, որովհետև շատ-շատ մարդիկ դեռ փորձում են հասկանալ ինչպես դառնալ առաջնորդ, բայց չեն կարողանում ճիշտ ճանապարհը գտնել։ Անձամբ ինձ համար առաջնորդ բառը մի փոքր այլ նշանակություն ունի։ Ինձ համար առաջնորդ դա առաջին հերթին վարվելակերպ է, վարվելաձև է։ Առաջնորդը այն մարդն է, ով կարողանում է այնպես անել, որ իրեն հետևեն, իր հետևից մարդիկ գնան, բայց ոչ ոք հենց այնպես ինչ որ մեկին չի հետևի եւ չի պատրաստվի իր հետևից գնալ։ Հետեւաբար առաջնորդը պետք է կարողանա մարդուն վստահություններ շնչել, պետք է կարողանա մարդու հույզերը հասկանալ, հա, այստեղ արդեն մենք գործ ունենք emotional intelligence ասվածի հետ, ինչ է դա իրենից ներկայացնում, հուզական բանականություն ասվածը, կարողանալ դիմացինին հասկանալ, դիմացինի հույզերը հասկանալ, կարողանալ սեփական անձդ հասկանալ, ճանաչել, սեփական հույզերդ կարողանալ իմանալ եւ այդ ամբողջը, թե դիմացինի հույզերը կառավարել, թե ինքդ քո հույզերը կարողանաս կառավարես, որպեսզի հասնես այն բանին, որ քեզ հետևեն։ Եթե քեզ հետևում են, դու արդեն դառնում ես առաջնորդ, եւ առաջնորդությունը դա այնպիսի գիտելիք չի, որը որ կարելի է 6 ամսվա ընթացքում օրինակ դպրոցի շրջանակներում սովորել եւ հասնել։ Առաջնորդություն դա այնպիսի հատկություն է, որը որ մարդը անընդհատ պետք է իր մեջ զարգացնի, պետք է կարողանա սիրել դիմացինին, պետք է կարողանա սիրել սեփական անձը, պետք է կարողանալ առաջին հերթին մտածել ոչ միայն սեփական եսի մասին, այլ նաեւ շրջապատի մասին։ Եվ հետեւաբար արդեն կամաց-կամաց նման հատկանիշներ, նման վարվելակերպ սեփական անձի մեջ ձևավորելով կարողանաս դառնալ առաջնորդ։ Ինչ է շուկայի ուսումնասիրությունը, ինչ է մարքեթինգը եւ ինչ է մենեջմենթը։ Արի sense պատկերացնենք, հա Դավիթ ջան, արի պատկերացնենք, որ դու ցանկանում ես քո սեփական բիզնեսը սկսել։ Եթե դու սկսում ես օրինակ ինչ որ մի բան արտադրելուց, դու պետք է հասկանաս, արդյոք Հայաստանում քո արտադրանքից կա արկա, թե չկա։ Արդյոք քո արտադրանքը մարդիկ կցանկանան գնել, թե չեն ցանկանա գնել։ Դրա պահանջարկը ունենք, թե չունենք։ Այդ ամբողջ ուսումնասիրությունը շուկայի եւ սպառողի, դա շուկայի ուսումնասիրությունն է։ Այսինքն մենք հասկանում ենք, մեր արտադրանքը ինչ որ մենք արտադրում ենք, մարդկանց անհրաժեշտ է թե ոչ։ Երբ որ մենք հասկանում ենք, որ անհրաժեշտ է, դրանից հետո արդեն գալիս ենք հանգում ենք մարքեթինգային քայլերին։ Իսկ մարքեթինգը արդեն իրենց ինչ է ներկայացնում այդ շուկայի ուսումնասիրության կիրառումը գործնականում։ Մենք փորձում ենք տարբեր ռազմավարություններ մշակել, թե ինչպես ենք պատրաստվում մեր արտադրանքը հասանելի դարձնել մարդկանց, ինչպեսի գովազդային արշավներ ենք պատրաստում կատարել, ինչպես ենք փորձում այն ճանաչելի դարձնենք, այսինքն մեր արտադրանքի արտադրման պահից մինչև սպառողին հասցնելու այդ ճանապարհը, դա արդեն մարքեթինգն է իրենց ներկայացնում, մարքեթինգային process-ն է դա իրենց ներկայացնում։ Դրանից հետո արդեն մենեջմենթին ենք հասնում։ Մենեջմենթը այդ ամբողջ գործընթացը կառավարելու տարբերակն է։ Այսինքն, եթե դու ինչ-որ մի բան ես ստեղծում, քեզ հարկավոր է անձնակազմ, չէ՞։ Ինչ-որ մեկը ինչ-որ նյութ է պատրաստում, մյուսը այդ նյութը մշակում է, մյուսը պատրաստում է, մյուսը տանում է, հասցնում է վաճառակետ, մյուսն էլ վաճառում է։ Հետևաբար դու պետք է կարողանաս այդ մարդկանց գործունեությունը ճիշտ կառավարել, որ ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան քեզ հետ չփահի քո հաջողությունից։ Այդ կառավարման գործընթացը արդեն մենեջմենթն է։ Ինչ է բրենդինգը եւ ռեբրենդինգը։ Ինչու են սրանք կարեւոր բիզնեսի առաջխաղացման եւ հաջողելու հարցերում։ Արի նորից առօրյա կյանքից օրինակը բերեմ, հա, բացատրելու համար, թե ինչ է բրենդը ու ինչ է ռեբրենդինգը։ Ցանկացած կազմակերպություն, որպեսզի ինքը ճանաչելի դառնա շուկայում, պետք է ունենա իր ոճը, իր ստիլը, հա, այսպես ասված, իմիջը։ Եթե օրինակ բերենք մարդկանց հետ, կարող ենք հասկանալ, թե ինչ է նշանակում բրենդինգը նաև կազմակերպության համար։ Օրինակ դու այսօր եկել ես հարցազրույցի, մինչև այստեղ գալը փորձել ես քեզ համար հագուստ ընտրես, փորձել ես քո մազերը գեղեցիկ հարթարես, փորձել ես այնպիսի համադրություններ գտնես, որ օրինակ տաղավարի հետ միգուցե սազի։ Նույնն էլ ես, երբ որ եկել եմ քեզ մոտ հարցազրույցի, ես փորձել եմ օրինակ իմ մատնահարդարումը այնպես անեմ, որպեսի համահունչ լինի իմ զգեստի հետ, իմ մազերը համահունչ լինեն իմ դիմահարդարման հետ եւ այլն եւ այլն։
Այնպես ինչպես մարդիկ կարիք ունեն սեփական իմիջը ձևավորելու, այնպես էլ կազմակերպությունները պետք է սեփական իմիջը ձևավորեն, որպեսզի սպառողի մոտ վստահություն առաջացնեն։ Օրինակ, եթե ես գայի քեզ մոտ հարցազրույցի, պատրված ջինսերով, թափված տեսքով, դու կասեիր, «Էս ով է եկել ինձ մոտ հարցազրույցի», չէ՞։ Նույնը կազմակերպությունների դեպքում, եթե կազմակերպությունը չունի իր ոճը, չունի իր ստիլը, որով որ հանդես է գալիս շուկայում, մարդկանց մոտ թեր վստահություն է ձևավորվում, ու այդ դեպքում արդեն իրենց սպառումը, իրենց վաճառքը ընկնում է։ Հետևաբար շատ կարևոր է կազմակերպությունների համար լավ իմիջը, այսինքն լավ բրենդինգը։ Իսկ ինչի համար է անհրաժեշտ ռեբրենդինգը։ Նույն մարդկանց հետ օրինակը եթե բերենք, շատ հաճախ, երբ որ մենք մի տեսքով ենք հայտնվում շրջապատում, մարդիկ սովորում են մեզ, հա՞։ Երբ որ մենք հանկարծակի մեր իմիջը փոխում ենք, հանկարծակի որոշեցինք մեր մազերը ներկել կապույտ, կամ հանկարծակի որոշեցինք առօրյա հագուստից սկսել երեկոյան զգեստներ կրել, դա մարդկանց գրավում է, նրանք միանգամից սկսում են մեզ վրա ուշադրություն դարձնել։ Նույն կերպ նաև կազմակերպությունների դեպքում, եթե կազմակերպությունը նկատում է, որ իր հանդեպ ուշադրությունը արդեն պակասել է, որ սպառողը սկսել է արդեն իր արտադրանքի մասին քիչ մտածել, կամ արտադրանքը պարզապես արդեն սովորական է դարձել, կամ միգուցե շուկայում մրցակից է հայտնվել, այդ դեպքում արդեն անհրաժեշտություն է լինում ռեբրենդինգի, այսինքն իմիջը փոխելու։ Իմիջը կարելի է փոխել կամ միանգամայն գլոբալ, լիովին փոխեցինք մեր իմիջը, կամ ինչ-որ մի փոքրիկ նյուանսներ մտցնելով։ Դա անհրաժեշտ է, որպեսզի շուկայում սպառողը հասկանա կամ նորից վերհիշի տվյալ արտադրանքի կարևորության մասին։ Երբ մենք մտնում ենք խանութ և ցանկանում ենք գնել այս կամ այն ապրանքը, դա նշանակում է, որ մենք ենթարկվել ենք այդ ընկերության մարքեթինգային հնարքներին։ Եթե կազմակերպությունը գրագետ կազմակերպություն է եւ կարողացել է ճիշտ մշակել իր մարքեթինգային քայլերը, ապա այո, ցանկացած սպառող, ով մտնում է խանութ, ինքը ենթարկվում է այդ խորամանկություններին կազմակերպության կողմից։ Դա նորմալ է եւ ընդունելի է շուկայում, եթե չի անցնում թույլատրելի սահմանները, այսինքն եթե սպառողի իրավունքները չեն ոտնահարվում։ Մնացած այլ դեպքերում դա իրականում շատ նորմալ եւ նույնիսկ կազմակերպության կողմից խրախուսելի քայլեր են։ Որն է բիզնեսում ավելի ընդունելի՝ համագործակցությունը թե մրցակցությունը։ Իրականում երկուսն էլ ընդունելի են։ Ցանկացած քայլ ինքը ունի իր հետևանքը՝ թե մրցակցությունը, թե համագործակցությունը։ Օրինակ, եթե վերցնենք մրցակցությունը, ապա եթե շուկայում հայտնվում է մրցակից, մենք փորձում ենք մեր ապրանքը ավելի կատարելագործել։ Մենք փորձում ենք այնպես անենք, որ տարբերվենք մրցակցից, այսինքն մենք մեր արտադրանքը ավելի կատարելագործում ենք, ավելի բարձր մակարդակի ենք հասցնում, իսկ դա մեզ թույլ է տալիս, որ մենք աճենք մեր բիզնեսում։ Եթե ուրիշ տեսանկյունից նայենք, համագործակցությունը նույնպես շատ շահավետ է մեզ համար, որովհետև եթե կարելի է համագործակցել եւ միասին հասնել ինչ-որ մի նպատակի, ապա մեր ջանքերը կկիսվեն երկու մասի՝ մեր, որպես տվյալ կազմակերպության օրինակ ղեկավարների եւ մյուս կազմակերպության ղեկավարների, ովքեր որ իրենց միահամուռ ուժերը միացնում են եւ ստանում են ավելի հեշտ ու արդյունավետ տարբերակով մի product ավելի կարճ ժամանակահատվածում։ Ինչա փորոշիչներով պիտի առաջնորդվի մասնագետը իրական պրոֆեսիոնալիզմի հասնելու համար։ Չափորոշիչները իրականում շատ են, բայց իմ կարծիքով լավ մասնագետը պետք է կարողանա նախ եւ առաջ համագործակցել թիմակիցների հետ։ Պետք է կարողանա իր արտադրողականությունը ցուցադրել, այսինքն անել աշխատանք, որը ունի իրականում արդյունք, եւ պետք է կարողանա իր սեփական մտահղացումները արտահայտել, որպեսզի մենք կարողանանք մեր աշխատանքը ոչ միայն կատարելու համար, այլ իրականում արդյունքի հասնենք։ Ինչպեսի խոչընդոտների եք հանդիպել ձեր գործունեության ճանապարհին եւ ինչպես եք դրանք հաղթահարել։ Ինչ խորհուրդներ եք տալիս երեխաներին խնդիրներն ու դժվարությունները հաղթահարելու համար։ Չէ՞ որ բիզնեսն առանց բարձությունների չի լինում։ Այո։ Եթե ես ասեմ, որ շատ լուրջ խնդիրների եմ հանդիպել բիզնես դպրոցը հիմնելիս, ապա մի փոքր չափազանցն եմ, քանի որ հիմնելիս ինձ շրջապատել են մարդիկ, ովքեր բավականին շատ ինձ օգնել են։ Այստեղ հենց այն նույն թիմակիցների մասին է խոսքը, ովքեր որ հիշում ես, խոսում էինք ու ասում էինք, որ այդ թիմակիցները պետք են, որպեսզի կարողանաս աջակցություն ստանալ, որպեսզի կարողանաս ինչ-որ հաջողության հասնել։ Իմ դեպքում ես ունեցել եմ շատ լավ թիմակիցներ, ովքեր որ ինձ օգնել են, եւ ես հիմնման սկզբում չեմ նկատել շատ դժվարություններ։
Բայց դժվարությունները արդեն իհայտ են եկել գործունեության ընթացքում եւ մինչ օրս իհայտ են գալիս։ Ցանկացած դժվարություն ես դիտարկում եմ որպես ինձ համար եւս մեկ քայլ առաջ գնալու հնարավորություն, որպես եւս մեկ անգամ ինքս ինձ եւ մեր հիմնած կազմակերպությունը ավելի կատարելագործելու հնարավորություն։ Եվ նույնը խորհուրդ եմ տալիս նաեւ մեր երեխաներին։ Այսինքն ցանկացած խոչընդոտ, որը որ մեր ճանապարհին հանդիպում է, նա պետք է լինի մեզ համար ուսուցողական։ Մենք չպետք է վախենանք, չպետք է նահանջենք, չպետք է հուսահատվենք, կամ չպետք է ճանապարհի կեսից ասենք, որ ոչ, մենք խոչընդոտի ենք հանդիպել, պետք է այլևս չշարունակենք մեր գործունեությունը։ Դա նորմալ է, որ խոչընդոտներ են հանդիպում, ոչ միայն բիզնեսում, այլ առհասարակ մեր ամբողջ կյանքի ընթացքում մեզ տարբեր խոչընդոտներ են հանդիպում, եւ պետք է կարողանանք այդ խոչընդոտները պարզ ճակատով դիմավորենք եւ հաղթահարենք, դասեր քաղենք ու շարունակենք մեր գործունեությունը ծավալել։ Կյանքի ընթացքում ընդլայնվում է մարդու մտահորիզոնը, փոխվում են շատ իրավիճակներ, փոփոխմանը ենթարկվում մարդու դիրքորոշումները։ Ինչպես մարդն ընտրի իր համար ճիշտ մասնագիտություն, որով կզբաղվի միշտ ու հետագայում չի զղջա։ Եվ ի վերջո, պարտադիր է արդյոք, որ մարդն ընտրի միայն մեկ ուղի և ունենա միայն մեկ մասնագիտություն։ Դավիթ ջան, արի քո այս հարցին ես մի փոքր այլ կերպ պատասխանեմ։ Արի ես քեզ պատմեմ, ես ինչպես եմ եկել հանգել բիզնես դպրոց ստեղծելուն եւ մինչ այս քանի փուլերի միջով եմ անցել, հա։ Նախ եւ առաջ սկսեմ դպրոցական տարիներից։ Դպրոցական տարիներին ես թաքցնում եմ իմ դասընկերների գրիչները, դրանից հետո սկսում եմ նրանց վաճառել ինձ մոտ եղածները։ Հետո չգիտես որտեղից պեղել էի ձայնագրող սարք ու դուրս էի գալիս փողոցներ տարբեր անծանոթ մարդկանցից հարցազրույցներ էի վերցնում։ Դրանից հետո ընդունվեցի համալսարան ու սկսեցի կուրսեցիների, առհասարակ այլ ուսանողների համար դիպլոմային կամ կուրսային աշխատանքներ գրել ու վաճառել։ Դրանից հետո ընկերուհիներով հիմնեցինք առաջին այդ ժամանակահատվածում առցանց խանութը։ Դրանից հետո ես բացեցի փոքրիկ կազմակերպություն, որը զբաղվում էր միջոցառումների կազմակերպմամբ։ 2016 թվականին որպես STG դեսպան մեկնեցի Մեծ Բալթյան երկրներ, որտեղ Լատվիայի, Լիտվայի եւ Էստոնիայի երեխաների շրջանում տարածում էինք կարևորագույն այն ինֆորմացիան, որը որ այդ ժամանակահատվածում UN-ը մշակել էր, այսինքն առողջապահություն, կրթություն, բնապահպանություն եւ այլն։ Դրանից հետո, երբ ես նորից հետ վերադարձա Հայաստան, արդեն սկսեցի մտածել այլ բիզնեսների մասին ու այդ ընթացքում եղան նորից շատ փոքր այլ բիզնեսներ, որոնք սկսեցի եւ նորից կիսատ թողեցի, նորից սկսեցի, նորից անավարտ թողեցի։ Եվ ի վերջո հիմնեցի Kidpreneurs դպրոցը, որը որ կարելի ասել արդեն ամենաերկար կյանքն է ունեցել այս ամբողջից։ Այսինքն, ամբողջ իմ անցած ճանապարհի ընթացքում ես ինչ-որ մի բան փորձել եմ, հետո դադար եմ տվել այդ փորձերին, հետո նորն եմ սկսել, հետո մյուսն եմ սկսել։ Այսինքն, միանշանակ մեթոդ, թե ինչպես մարդ կարող է հասկանալ, թե որն է իր գործունեությունը, չկա։ Ճիշտ ես ասում, տարիների ընթացքում փոխվում են մարդկանց մտահորիզոնները, փոխվում են մարդկանց մտքերը, մարդկանց նախասիրությունները։ Այդ ամբողջի հետևից դու չես կարող պարզապես վազել։ Դրա համար պետք է պարզապես փորձես ինչքան հնարավոր է շատը, փորձես ցախողես, փորձես հետ կանգնես, նորից փորձես, ընկնես, կանգնես եւ այնքան ժամանակ, մինչեւ ինքդ չհասկանաս, որ ահա հենց հիմա ես այն կետում եմ, որը որ իմն է, որը որ ես ցանկանում եմ միջև իմ կյանքի վերջ իրականացնել։ Իսկ ես հիմա գտել եմ այդ կետը, ու այդ կետը Kidpreneurs դպրոցն է։ Հարգելի Լիլի, շնորհակալություն կարևոր զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ, Դավիթ ջան։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, ավարտվեց բիզնես հաղորդման այս թողարկումը։ Մեր հաղորդման հյուրներ Kidpreneurs School-ի հիմնադիր Լիլիթ Վաթոյանը։ Նորանոր օգտակար ու հետաքրքիր հաղորդումների սպասեք Kekhet Film blog-ից, իսկ մենք դեռ կհանդիպենք առայժմ։